Շատ լավն է, հենց ոտը, ոտը։ Էսիս խփեցիր, աղջի։ Մի հատ է խփես կթաղեմ այստեղ։ Օ, ցավեցնում ես թող։ Օգնեցեք։ Ես նրան ցավեցնում եմ։ Էսիջա կատարվում է այստեղ, թող լավ։ Դու ես արա ախրանիկ ես։ Լավակի քեզ։ Դավիթն է։ Լավ կանաս այդ լուրջ քեզ։ Օ, ուզում ալի ինձի մեկը։ Գնա։ Դու էլ գնա։ Որ աղջի։ Էսի չես անում, արա, դու գիտես ես ով եմ, այ քո ցավը տանը։ Ես մարսելու դու ես, սպանելու եմ քեզ ես։ Ցիրա հետ գործում ունեցի։ Դար դրան ստեղից։ Արինա։ Սպանելու եմ։ Դար թե չէ ավելի վատ է լինի։ Գնա ստեղից։ Ես ոչ մի սխալ բան չեմ արել, ուղղակի խնդրեցի, որ ցածր խոսի։ Փոխվի գնա տուն։ Բայց իմ աշխատանքային ժամը դեռ չի ավարտվել։ Ոչինչ, այսօր աշխատանքային ժամը վերջացել է։ Գնա տուն։ Կներեք, էլի ես ինձ շատ մեղավոր եմ զգում։ Չէի ուզում, որ իմ պատճառով այսպեսի։ Խնդիր չկա, ամեն ինչ լավ է, գնա տուն։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, կներեք։ Սրան առաջին անգամ եմ ստեղ տեսնում, ես ու լակոտնա։ Գիտեմ, որ հետևիցս գալու են, իմ տուն գնալը սխալ կլինի։ Պետք է մնամ այստեղ, ես հարցը պարզեմ, հետո տուն գնամ, որ հանկարծ հետևիցս տուն չգան։ Մարիամին, պետք է զգուշացնեմ, որ չսպասի ինձ։ Պապ, ասեցիր, որ երկու ժամից տանը կլինես, ուր ես, ինչի՞ չես գալիս։ Աշխատանքի վայրում խնդիրներ են ծագել, աղջիկս, չեմ կարող գալ մինչև այդ խնդիրները չլուծեմ։ Դու հատուկ ես անում, որ մամայիս մասին չխոսենք։ Այդպիսի բան չկա, Մարիամ։ Կխոսենք այն ժամանակ, երբ տանը կլինեմ։ Կարող է այնքան ուշ գաս, որ արդեն քնած լինեմ։ Ուրեմն վաղ կխոսենք։ Ինչ որ մի բան էլ վաղը կհորինես ու նորից չենք խոսի։ Ես հիմա զայրացած եմ, Մարիամ, իսկ դու ինձ ավելի ես զայրացնում։ Խոսելուց առաջ մտածիր բալես։ Չեմ քնելու, սպասելու եմ մինչև գաս։ Հնարավոր է գիշերը չգամ, Մարիամ։ Կարողացար քնել։ Բավականին հանգստացա։ Երեխեք նոր են։ Պարտեզում։ Իսկ Դավիթը։ Դավիթը դեռ չի եկել։ Միշտ է սենց ուշ գալիս։ Դե պատահում է, որ ընդհանրապես չի գալիս։ Այսօր գալու է, թե չէ։ Չգիտեմ։ Դե զանգի իմացի։
Ես Դավիթին ինչ-որ չնչին պատճառներով չեմ զանգահարում։ Այս ձեր ընտանիքի օրենքներից է, պաստորեն։ Այս ընտանիքում և այս տանը այդպիսի օրենքներ չկան։ Պարզապես ես աշխատում եմ պատե անպատե չզանգահարում։ Օրինակ, եթե օրվա ընթացքում կարոտում ես կամ ուզում ես զանգել, չես զանգում։ Իհարկե ոչ։ Պաստորեն, բավականին խիստ տղամարդ է քո Դավիթը։ Դե, գործունյա մարդ է։ Եվ հետո մենք այն տարիքում չենք, որ ամեն մանր բանի համար զանգահարենք իրար։ Տանն էլ չեմ կարողանում, որ ասում ես այդ տարիքում։ Տարիքն ինչ կապ ունի Անահիտ։ Ինչ հիմար սահմանափակումներ եք դրել ձեր առաջ ընդամենը տարիքի պատճառով։ Դե, օրինակ դու հիմա անում ես այն, ինչ անում էիր 16 կամ 20 տարեկան։ Խոսքը ջահելական խնդիրների մասին չի, ազատության սահմանափակման մասին եմ ասում։ Գիտես, յուրաքանչյուր տարիք ունի իր սահմանափակումները և պարտավորությունները։ Եվ դա չի նշանակում, որ մենք ազատ չենք։ Հենց դա էլ նշանակում է, ու դա շատ սխալ է։ Գիտես, հարցը ճիշտ ու սխալը չէ։ Պարզապես մտածողությունների խնդիր է, մենք տարբեր ենք մտածում։ Դե դա միանշանակ։ Բայց ես մտածում եմ, որ ամեն դեպքում քո կարծիքը ճիշտ չի։ Գաբի, Ինստագրամ եմ մտել ու քո նկարներն եմ նայում։ Լավ էլ սիրուն նկարներ ունես։ Բայց տղեն ո՞վ է։ Ընկերս է։ Իսպանացի է։ Բայց տղեն ո՞վ է։ Ընկերս։ Դու քանի ընկեր ունես։ Շատ։ Բայց տենց կարելի է։ Դու ընկերներ չունես, Անի։ Տենց ընկեր չունեմ։ Տենցը որն է, ընկերը ընկեր է, էլի։ Չէ, խոսքը նենց ընկերոջ մասին է, որ դու ես սիրում, իսկ ինքն էլ քեզ։ Ես ին բոլոր ընկերներին էլ սիրում եմ, իրանք էլ ինձ են սիրում։ Հակառակ դեպքում ընկերներ չենք լինի։ Էլի դու սխալ հասկացար ինձ։ Դու նենց ընկեր չունես, ում հետ ուզում ես ամուսնանաս։ Ամուսնանաս։ Տենց ապուշություններ էլ չասես։ Ապուշություն։ Ի՞նչ ապուշություն։ Որովհետև ապուշություն։ Ամուսնությունը ապուշություն է։ Հա, բա ի՞նչ է։ Ինչի՞։ Որովհետև կմեծանաս, կհասկանաս, Անի։ Ես հիմա եմ ուզում հասկանամ։ Գաբի, հետդ եմ խոսում։ Գաբի, շնորհք ունեցիր։ Իսկ ես չեմ ուզում խոսամ նենց բաների շուրջ, որ չես հասկանալու մեկը։ Եթե բացատրես, ես հաստատ կհասկանամ։ Չես հասկանա։ Անհասկացողը դու ես։ Ֆուրերը տանվանա սահմանը անցել են, 4-5 ժամից պահեստում կրնեն։ Ապրես, Համո ջան, ինչքան գնում ավելի շատ եմ վստահում քեզ։ Մի օր ինձ վստահելու ես նենց, ոնց որ ինքդ քեզ։ Աշխարհում տենց մարդ չկա ու չի կարա լինի Համո։ Ես 100% մենակ ինձ եմ վստահում, ինձ, ուրիշ ոչ մեկին։ Սատ կացրու դրան, պապ։ Դրանք թի ու ավոտերիս դեմը մատաղարա։ Իմ օֆիսում տոնը չբարձրացնես, հիմա հանգիստ պատմի տենամ ինչ է եղել։ Տես մեկը չի ծնվել ոչ Հայաստանում, ոչ էլ աշխարհի ոչ մի կետում, որ ես պրոբլեմ ունենամ։ Քթի դրան ու սատկացրու, պապ։ Հետ քո շնորհքը չի, հետ ով ա նախշե։ Քո համար մեկ չի, թե ով ա։ Քթի դրան ու այնց հրապարակի մեջտեղը սատկացրու, պապ, թո սաղ իմանա, թե ես ում տղեն եմ։
Nasti, uhangis patmite na mincea lui Grigor. Ce-mi cara, pa? Ce-mi cara, hangis, ta na mincea de renci sat casnes? Es harpaces. Asta vor că sat casnes de renci, pa. Asta vor că knes, e sa marco, harkes u sat casnes de renci, asa. Verenghitera tu patmi hangis de na mincea lui. Ima mar iuna nu sume tahci ca e nastat sa asom hosom hanu mei. Mai când e tafit sat kinegav. Uinza sma teba kamas hosatec. Jogu mes pap inz, teba kamas hosatec. Ծեծելես դրան։ Քո արավ թե ծեծել եմ, բա։ Մի փոքր թևը քաշեցի, այդ էլ ճովճովոցը քթեց, թե ոնց կլներ, բա։ Հետո։ Հետո այդ անասունը ներս մտավ ու սկսեց բրբրթել ինձ։ Միչև դրա ձիհակը չտնամ, չեմ հանգստանալու, բա։ Որ հյուրանոցն ու եղել։ Դե շատ գիտեմ։ Անունը չես հիշում, գոնը տեղը բացատրի, որ գտնենք քո ասած անասունին։ Ես դրա անունն իմ հատ։ Դաժե Լիզան դրան գիտեր։ Լիզան ո՞վ է։ Բայց ի՞նչ տուպո ես դու, համո։ Ես ավակիլը։ Ես ի՞նչ ձև ես հետս խոսում։ Չի հասկացարը, ես թե նստած բազար եկա։ Չես տեսնում ախրանիկը թեթս ոնց է խոսում, պա։ Դսե այն լակոտ։ Համոն իմ ախրանիկը չի։ Երկրորդ անգամ գլուխդ կջարդեմ, եթե համոյի հետ տենց խոսաս։ Հասկացար։ Ես ի՞նչ կատարվում։ Ես չա կատարվում, պա, դու պատրաստ ես քո ախրանիկի համար ինձի խփես։ Լսի, համոն ես մի քանի օրվա մեջ այնքան բան արե, որ դու քո սաղ կյանքում չես արե։ Հիմա հանգստացի ու վերենգի պատմի տենամ ինչ է եղել։ Էս աուն նախից սկսեց էլի։ Նա թաշկինակ տվեք։ Համո ջան։ Մյա սրան կարգի բեր։ Ու բեր մոտս։ Գնացին գրիկ։ Նա կտրվել էր, է։ Նորս սկսավ գալ, հա։ Ու հիմա Դավիթը ինձ չի հավատում։ Նորա ջան, բայց Դավիթի փոխարեն ով է լիներ չէր հավատա։ Այսինքն դու էլ չես հավատում, հա։ Չէ, ստեղ իմ հավատալու չհավատալու խնդիրը չի, պարզապես հիմա մարդիկ իրանց աչքի տեսածին են հավատում, ավելի շատ փաստերին են հավատում, Նորա ջան։ Ախր այդ ամեն ինչը սարքած է եղել, որ Դավիթը տեսնի ու ինձ հիասթափվի, չփնտրի էլ ինձ, հասկանում ես։ Հա, բայց հիմա ո՞նց ես անելու, որ Դավիթը քեզ հավատա։ Պետք է գտնեմ այդ վիդեոն նկարողներին։ Տանեմ Դավիթի մոտ։ Իրանք է կխոստովանեն։ Հա, բայց եթե չգիտես ով է, ո՞նց ես գտնելու նորը։ Չգիտեմ ով է, բայց գիտեմ նրանց, ովքեր ճանաչում են այդ նկարողներին։ Իսկ ո՞վ է այդ իմացողը։ Կարա, ես եկա, սոված մեռնում եմ։ Եկավ հոգիարս։ Լսի կար, ասում եմ այդ… Ես մենք հյուր էր մենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Նորան եմ, ձեր կնոջ ընկերուհին։ Ես էլ Կարայի… Ռուբեն, ինչի խառնվեցիր։ Ես էլ Կարայի մարդը, ամուսինն եմ։ Շատ հաճելի է, Կարան շատ է պատմել ձեր մասին։ Ինձ էլ է շատ հաճելի, շատ ուրախ եմ։ Մի գուցե բաց թողնես Նորայի ձեռքը։ Հա, հա, ճիշտ ասած մի քիչ խառնվեցի, որտեղ այսօր լավոր էր, ըստ բարձր տրամադրություն ունեի, ինձ հրաշալի օր էր այսօր, ճիշտ ասած։ Ինչի՞։ Նորա ջան, ըստի։ Ռուբեն, դու գնա խոհանոց, մենք զրուցում ենք։ Հանգիստ խոսեք, ես ձեզ չեմ խանգարում։ Ռուբեն, ես ասում եմ, գնա դու նստացես։ Բայց ինքը մեզ իրոք չի խանգարում, Կարա ջան։ Նորմալ ամուսին ունես, ասող, խոսող։ Այդ մինչև իմ գալ ինչ-որ ուրիշ բան էր ասել։ Հա, Իկնիկ։ Դեմ չեք։ Չէ, հանգիստ ծխի։ Դուք չեք ծխում։ Ես չէ, մի քիչ ուղղակի ինձ։ Ճիշտ ասում Նորա ջան, այդ քիչ օրեկան 3 տուփա, այնքան է ծխում, որ ամբողջ գիշեր չի կարողանում քնի, հազից խեղտվում է։ Կարա, ես խնդրում եմ, մեր հյուրի մոտ ինձ մի վարկաբեկի։ Ես ընդամենը ճիշտ եմ ասում, ես չեմ վարկաբեկում քեզ։ Չասեցիք, այդ ինչի է քնենց բարձր տրամադրությամբ։ Ահա, լավ հիշացրեցիք,
Այսօր առավոտ կարայից 5000 փող եմ վերցրել։ Այդ 5000-ը տարել խաղադրույք եմ արել։ Ու հիմա ուշադրություն, այդ 5000-ը դարձել է 10000։ Հրաշալիա, Նորա ջան, մի տարի անհոգ կապրենք։ Տիպես դու, կարա։ Երբ զանգեցիր ու ինձ ասացիր, որ դու Անին ուզում եք Իսպանիա գալ, անչափ ուրախացա։ Իրոք սպասում էի ձեզ շատ։ Պարզապես վերջին պահին Դավիթը հասավ ու թույլ չտվեց, որ օդանավակայան հասնենք։ Երևի այդ ժամանակվանից, հա, թույլ չտվեց, որ դու Անի հետ շփվես։ Բայց հետո մեզ մոտ ամեն ինչ փոխվեց, դե գիտես ամեն ինչ պատմելը։ Ինքնասպանության փորձ, ձերբակալություն, ոգի չես պատկերացնի ինչքան անհանգիստ էի քեզ համար։ Երբ քննիչն ինձ ազատ արձակեց, ուղղակի ժամանակ չունեցա քեզ զանգել ու ասել, որ ամեն ինչ կարգին է, որ չանհանգստանաս։ Հա, Անին ինտերնետով գրել էր մի քանի բան, գիտեի, որ քեզ վտանգ չի սպառնում։ Ուղղակի արդեն տոմսերը պատվիրել էինք ու որոշեցինք այնուամենայնիվ կողքիդ լինել։ Ես իսկապես շատ ուրախ եմ, որ եկել եք։ Ձեր ներկայությունը ինձ ու Անին շատ կօգնի։ Ես մտածում էի, որ Դավիթը չի ների ու դու հոգեբանական շատ ծանր վիճակում կլինես։ Գիտես, Դավիթը վստահ է, որ ես Եվա իսպանության հետ ոչ մի կապ չունեմ։ Պարզապես հայտնվել էի սխալ պահի, սխալ վայրում։ Վստահությունը ընդհանրապես շատ լավ բան է։ Շատ ուրախ եմ, որ քո կյանքում դրական փոփոխություններ են եղել։ Իրականում ամեն ինչ ավելի լավ կլիներ, եթե Դավիթի նախկին կինը չհայտնվեր։ Ինչ ա ուզում այդ կինը։ Ընտանիք վերադառնա։ Մի բան, որի դեպքում կյանքս դժոխ կդառնա։ Բայց չէ՞ որ Դավիթը նրան չի ընդունում։ Ու ոնց հասկանում եմ, կարևորը հենց իր որոշումն է։ Այդպես էլ կա։ Բայց Մարիամը այդ երեխանի վիճակի շատ բան փչացնելու։ Չեմ գնում աշխարհս։ Ես քեզ աշխարհում ամենաշատն եմ սիրում, ամենաշատը։ Ես էլ քեզ, արևս, պաշտում եմ քեզ։ Մարիամ, Արման ջան, տարը մաղարդում եմ, տա։ Մա, մի եղի տեր դաշանքը, մամա, թող իրա վերերքը, մամա, մամա, թող, մամա, մա։ Մարիամ ջան, խնդրում եմ, հանգստացի։ Բալես, Մարիամ, ի՞նչ ես ուզում, Բալես։ Ես իմ մամային եմ ուզում։ Մի ժպե հանգստացի, Բալես, մի հատ ինձ լսիր։ Նա արժանի չի, որ դու սիրես իրան, Բալես։ Նա, լսիր։ Մի հատ լսի, Բալես։ Նա թողեք ես գնացել է, մոռացել ես։ Կապ չունի։ Ես սիրում եմ իմ մամային։ Մա։ Բալես, մի հատ հանգստացի, Մարիամ, հանգստացի։ Ցավ տանեմ։ Դու չես պատկերացնում նա ինչ մարդ է, Բալես։ Դու չգիտես նա ինչ մարդ է։ Չէ, ասես դես բան, ինքը իմ մաման է, ես սիրում եմ իրան։ Նա արժանի չի, որ դու սիրես նրան, Բալես։ Մի հատ ինձ լսի։ Հիմա դժվար է, բայց հետո ինձ կհասկանաս, կմեծանաս, կհասկանաս, ուղղակի հիմա խնդրում եմ, հանգստացի։ Չէ, պապ, այդ դու պետք է հասկանաս, որ իմ համար երջանկությունը մամայիս հետ ապրելն է, ոչ թե Անահիտի, ով ոչ ինձ է սիրում, ոչ էլ քեզ։ Ուղղակի այստեղ ապրում, որ Անի կողքին լինի։ Մենք ենք իրականում քո ընտանիքը, պապ։ Բարև, Դավիթ։ Բարև։ Երևի հասկանում ես, թե ինչի համար եմ եկել։ Գրահում եմ։ Դու գիտեիր, որ Գրիգը Աշոտի տղենա։ Չէ։ Այդ լավ է, էլի։
Այդ քո համար է լավ։ Եթե նույնիսկ իմանայի, որ Աշոտի տղեն է, ոչ մի բան չէր փոխվի։ Դավիթ, Գրիգը, Գրիգը, Աշոտի տղեն է, Աշոտի։ Արդեն իմացա, ինչ ես կրկնում։ Ես վատ տղա չեմ, Դավիթ, ու քեզ էլ բես ընդհարգում եմ, հա, ասեմ իմանաս։ Ինչ ես եկել, ինչի Աշոտը քեզ ուղարկել, եթե ասելու բաններ, թող ինքը գար։ Բայց լավ է, էլի որ ես եմ եկել։ Աշոտը որ գար հոսենց հանգիստ չէր խոսալու իմ նման։ Անիմաստ է ինձ վախեցնելը։ Ոչ մի բան չի փոխվի։ Ճոգում ես։ Ռեստորանում դու տեսար, չէ՞։ Աշոտը ոնց է լուծում իր պրոբլեմները։ Ես կորյունը չեմ ու ոչ մի սխալ բան չեմ արել Աշոտի հանդեպ։ Դու Աշոտի տղուն ես ծեծել, Դավիթ։ Դու լավ էլ արել են։ Ես իմ հյուրանոցն ա։ Ով էլ իրան տենց պայր ծեծելու էի։ Դավիթ ջան, աղբեր ջան, ընկեր ջան, ես ոչ քո աղբերն եմ, ոչ էլ ընկերը։ Ասա ինչ ես եկել։ Իզուր ես իմ հետ ցենց խոսում, հա։ Ես եկել եմ, որ ես պրոբլեմը լուծենք ու ամեն բան հարթվի գնա, որ դու էլ գնաս տուն, ընտանիքիդ մոտ, զույգ աղջիկներիդ։ Եթե մի անգամ էլ աղջիկներիս անունը տաս, այդ լակոտի օրը կգցեմ քեզ։ Մի տակացի, Դավիթ ջան, մի տակացի, պետք չի։ Ինչ ես եկել։ Արդեն ասացի, եկել եմ, որ ես հարցը լուծենք, ամեն բան անցնի գնա։ Ես ճիշտ եմ արել, ու առածներիս համար պատասխան կտամ, ով էլ որ գա։ Ախր այ կողը հոսենց հանգիստ չէր խոսալու, ինչի՞ չես ուզում այդ ամեն ինչը հասկանաս։ Ես Աշոտի նմանների պատճառով 17 տարի նստել եմ, պետք եղավ էլի կնստեմ, եթե Աշոտ ինձ չհասկանա։ Հանգիստ կարաս գնաս ու շեֆիդ փոխանցես ես ասածներս։ Լավ, ուրեմն պետք է խնդրեմ, 2 րոպե, շատ չէ, 2 րոպե, հատ զանգեմ գամ, հա։ Ես դրա լակոտը պետք է լիներ, չէ, ես հարցը մենակս չեմ կարելու ձեմ, ես պետք է տուն գնամ, պետք է տուն գնամ։ Բարի օրկերով, ո՞նց ես։ Հենց տենց էլ ասեց, հա։ Բա դու իմ ասասները փոխանցեցիր, համո։ Եա, տենց դուխով տղայա, հա։ Լսի, դրան կբերես մոտս, անպայման, զորով, ոնց ուզում ա լինի։ Չհասկացար ես, քեզ պետք է ձևերը սովորացնեմ, ոնց բերես։ Կբերես մոտս, սպասում եմ ձեզ, եղավ, հաջողություն։ Ինչ ես դրա այդ գլուխ դնում, պապ, սատկացրու պրծի էլի։ Լսի, երբ ես խելքդ գլուխդ հավաքելու արա։ Կորյունը Դավիթից ինձ թափով մարդ է, հա, բա ոնց սատկացրիր։ Լսի, Գրիգոր, ես կյանքում ճիշտ ու սխալ գոյություն ունի տղես։ Այդ Կորյունը իր կյանքում լիքը սխալներ էր գործը, ու ոչ մեկ չեկավ, ու պատասխան չուզեց դրան սատկացնելու համար, բայց Դավիթը… Բայց Դավիթը ճիշտ էր արել, հա։ Հա, ճիշտ արել, ու լավավոր մենակ ծեծել է, եթե որևից է մեկը իմ հյուրանոցում տենց բան աներ, հիմա սաղ չէր մնա։ Ինչ-որ մեկը քո հարազատ տղուն ծեծել է, պապ, մարսելու ես հետ։ Հիմա վերկաց, վերկաց ու գնա, աչքիս չերևաս, միջև թափածդ աղպը չհավաքեմ, գնա։ Ամոթիս թե բան եմ ջոգում։ Գնա տուն ու տնից դուրս չգաս։ Խորսնեմ։ Աշոտը մի քիչ առողջական խնդիրներ ունի։ Ունես որ խնդրեց, որ մենք երկուսով իրար հետ գնանք մեր օֆիս։ Բառնոթ ինչա։ Համո։ Համո։ Ես Աշոտի մոտ չեմ մնում։ Բան ունի ինձ ասելու, թող գա մոտս։ Հա, բայց Աշոտը առողջության հետ խնդիր ունի։ Ես չեմ շտապում։ Թող առողջանա, նոր գա։ Դավիթ,
Ես քո մասին ամեն ինչ գիտեմ։ Գիտեմ ովքեր են մեջքիդ կանգնած, բայց հավատա, իրանք էլ չեն կարա քեզ օգնեն։ Նենց որ խնդրում եմ, ախպերական, արի գնանք էլի։ Ես իմ պատասխանը կներես Դավիճան, 1000 ներեգություն որ ընդհատեցի, ես մի կարևոր բաներ ունեմ ասելու։ Էդ էլ ասեմ, հետո դուք խոսած ես քեզ կլսեմ, կլնի մեռնեմ կյանքիդ։ Ասա։ Գրիգը լավ բան չի արել։ Ճիշտ չի արել։ Այդ սաղս էլ հասկանում ենք, սաղս էլ գիտակցում ենք, բայց խնդրում եմ նորից, արի գնանք Աշոտի մոտ, կխոսակ, ամեն բան կհարթվի կգնա, ախր ես վստահ եմ, որ խոսակ վերջում էլ ձերկ ձերքի եք տալու, բայց եթե… Էլ մի շաունակի, Աշոտ ուզում է ինձ տենա, թող գա ստեղ, հյուրանոցում չեմ լինի, կզանգեք կգամ։ Հալալա քեզ, իրոք հալալա, լավ մնա։ Դու էլ։ Աղջիկը նստած տեղը քնել էր մորաքույր։ Հա, արևս։ Ուհու։ Պապայի հետ չես խոսել։ Չէ։ Ուզում ես նրան տեսնել հետո քնել։ Հա, միաց զանգի իմացի էլի երբակալու։ Ինչու դու չես զանգում։ Դե, որովհետև ուզում եմ, որ դու զանգես։ Չեմ հասկանում, այդքան դժվար ա զանգելը, որ իրար վրա է գցում։ Դավիթը չի սիրում, որ իրեն անկապանների համար զանգում անհանգստացնում են։ Անկարևոր։ Թեկուզ։ Բայց կարևոր է, այս երեխան ուզում է իմանա, երբ է իր պապան գալու տուն, համ էլ չի իմանա, երբ կգա տուն։ Այս երեխան նստած տեղն էլ քնում է։ Անգամ եթե 10 րոպեից Դավիթը վերադառնա, միևնույն է, նա արդեն քնած է լինելու։ Որ իմանամ 10 րոպեից կգա, հաստատ կդիմանամ։ Բայց ինչու քեզ տանջես, Բալես։ Գնա քնիր, առավոտյան կտեսնես հայրիկիդ։ Ինչ կլինի Դավիթի համար, ասեք, ես կզանգեմ, հա։ Հա, ու մի ժամ էլ պիտի բացատրես, թե դու ով ես ու ինչի համար ես զանգել, չէ՞։ Ինչի Դավիթը չգիտի, որ մենք ստեղ ենք։ Ինձ մի հարցրու, Մարկոյի հարցրու։ Չէ, Գաբի ջան, չգիտի։ Ես այսօր չեմ խոսել Դավիթի հետ։ Նենց եմ ուզում Դավիթին տեսնեմ ու հասկանամ, ինչի եք բոլորը տենց վախենում իրանից։ Չենք վախենում, Գաբի ջան։ Ուղղակի գիտենք, որ աշխատանքի մեջ է եւ չենք ուզում ավելորդ անգամ անհանգստացնել։ Մամ, մենք երբ ենք հյուրանոց գնալու։ Հյուրանոց ինչ եք գնում, դուք ստեղ չեք մնալու։ Ինչ չի թվում, որ ձեր ջղային Դավիթը կթողնի, որ մենք ստեղ մնանք։ Իմ պապան ջղային չի, ու ես հաստատ գիտեմ, որ ինքը կթողնի, որ դուք այստեղ մնաք, չէ՞ մամ։ Հա, արևս։ Գաբի ջան, մեր տանը կան շատ ազատ սենյակներ, կարող ես նայել ու ընտրել քեզ համար, որը կուզես ու տեղավորվիր, իսկ Դավիթի մասին կարծիքդ փոխիր։ Արի գնանք սենյակները նայենք, անի։ Դու էլ ես ուզում քնել։ Դե հա, բայց չանեմ, ես տանը բան չկա անելու։ Երրորդ հարկում բիլիարդ կա ու թենիս, բայց այսօր չխաղանք, այսօր շատ եմ ուզում քնել, վաղը կխաղանք, հա։ Բաշուտ ասեիր, այսքան պարապ չնստեինք, լավ, արի գնանք, բարի գիշեր, մորաքուր։ Բարի գիշեր, Գաբի ջան։ Չես ուզում քո ննջարանը տեսնել։ Չէ, ես հենց այստեղ եմ քնելու, որ Դավիթը գա ու ինձ ծեծելով դուրսանի տնից։ Շատ անհամ կատակ էր։ Մարդ կխելագարվի այս ճնշված վիճակից։ Ընկերուհիդ քնեց։ Դու քեզ ինչ, ընկերուհիս քնեց, չքնեց, կամ ինչ արեց, քո ինչ գործն ա, ինչի ես նա հետաքրքրվում։ Այկենի քո հետ ինչ-որ բան ա կատարվում, ինչ տունը մեկ է տեղը չես գտնում,
Այդ քո հետ է ինչ-որ բան կատարվում, որովհետև Նորային ինչ տեսել ես, չես տեսել, չտես Գյոր մամիշի նման աչքերը չռելս վրեն ու աչքերը չես կտրում նրանից։ Ով ես? Չէ, ոնց դու, էլեկտրիկը կամ էլ հարևանի մարդը։ Ոնց, լյովը ճանաչում, հա, Նորային։ Տափակում մորներիդ վերջը դուր, հա, հավեսը չունեմ։ Լավ ամոթը վերջ դուր, չես էլ ամաչում։ Հանա էդ ես պտի ամաչեմ։ Սրան տեսեք, ինչ է անմեղ դեմք է ընդունել, լիսի մեծ մարդ ես, բայց ուղեղը չգիտել ինչին ես տվել։ Ետ հանգստացի, իսկ այդ գիրուհիների նմաններ են, ամեն ուր, որը 15 անգամ կարամ բերեմ, սիրուն… Այսինքն Ռուբեն… Այսինք բանը հետը նարդի խաղամ կրեմ, հասկացար… Այ… Նորայի նմաններ ասկի քովրա չեն էլ, նա ինենց, որ հանգիստ քնի, հա? Ասաքո Նորան կյանքում իմ նման տղամարդ ունեցել է, տեսել է… Ինչ լավ այդ գլուխկովալդ կար Ռուբեն, այդ գլուխկովալդ չլիներ ամբողջ օրը ձենը չէի լսի… Լավ, հլ մի հատ բան հարցնում էլի Պետրոս Մեջյան, մնաք ձեռը դիր խղճի դու ասա… Իմ նման այսենց սիմպաթիշն է տղամարդ, որտեղ ես տեսա, հնիմ ստեղն այն տղամարդը է… Ռուբեն, գիտես ամբողջ օրը հեռուստացույցով քո մասին են խոսում, ասում են Ալեն Դելոնը Ռուբենի մոտ 0-0, չէ 0, մինուս անվերջությունը, գիտեիր? Ապրես, հալալը ցավը տանում, կյանքիդ մեջ առաջ անգամ ճիշտ բան ասացիր… Ինքնահանաշուրարի քնի հավեսը չունեմ անամոթ, չես էլ ամաչում… Լսեի, դու ես քո հավեսը չունեմ, ինչ եկե չես եկե չաչանակի նման խոսում ես, դե հերիք եղվելի… Լսի, քոնը ստանդմա չես հասկանում, ուզում եմ քնեմ, ձենը կտրի, ես էլ եմ ուզում քնեմ, ես էլ եմ մարդ… Ուզում ես քնի, ինչ ես ուզում ինձանից, որտե նրվես կերար, իյո… Մինչև չքնես չեմ գա… Չէ… Գժվեց ես կնիկը, բայց այդ Նորան իրոք, որ լավն է, Երանի դրատիրով չէ, տենասով ադրատերը… Մինչև Դավիթը չգա, չես քնելու։ Դե սպասում եմ, որ գա, ասեմ ձեր մասին։ Գիշերը կասես, որ մտնի սենյակ պարկի քնելու, հաստատ ձայնից կարթնանաս։ Մենք տարբեր սենյակներում ենք քնում։ Ասա, որ կատակ ես անում։ Ամենևին։ Այս վերջն է լրի։ Լավ, ես գնամ քնեմ, որ չլսեմ ձեր այդ նախնադարյան պատմությունները։ Սայլ Դավիթը, Դավիթ քույրս է, Նունեն, Նունե, Դավիթ։ Բարև ձեզ։ Բարև Դավիթը։